Հալելույա։ Օրհնում եմ քեզ, օրհնում եմ բոլոր նրանց, ովքեր հիվանդ են Հիսուսի անունով, աղոթում եմ քեզ համար, աղոթում եմ քո կյանքի համար, աղոթում եմ քո ընտանիքի համար, աղոթում եմ, որ Տերը լցնի դեկտեմբեր ամիսը հրաշքներով, օրհնություններով, Սուրբ Հոգի, քո բժշկարար փառքը, զորությունը, ներկայությունը, լցրա Տեր, լցրա Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով։ Ինչպես ասում է Հովհաննեսը, սիրելիս, աղոթք եմ անում քեզ համար, աղոթք եմ անում քեզ համար, որպեսզի դու բժշկվես, առողջ լինես, առողջ լինես եւ բժշկվես բոլոր բնագավառների մեջ, բոլոր բնագավառների մեջ։ Տիրոջ հրաշքը, Տիրոջ հրաշագործությունները, Տիրոջ նշանները ուղեկցի քեզ ամբողջ դեկտեմբեր ամսվա մեջ, ամբողջ դեկտեմբեր ամսվա մեջ օրհնում եմ քեզ, օրհնում եմ քո կյանքը, օրհնում եմ քո առողջությունը, օրհնում եմ քո ընտանիքը, օրհնում եմ քո երեխաներին, օրհնում եմ քո միտքը, օրհնում եմ քո շունչը, օրհնում եմ քո մարմինը, օրհնում եմ քո ծառայությունը, օրհնում եմ Հիսուսի անունով բոլոր բնագավառների մեջ, շնչի մեջ, հոգու մեջ, մարմնի մեջ, Տիրոջ փառքը, զորությունը, Տիրոջ փառքը, զորությունը հեղեղվի քո կյանքի մեջ, հեղեղվի քո կյանքի մեջ, հեղեղվի քո կյանքի մեջ, հոդացավերը հենց հիմա հեռանում են, հոդացավերը հենց հիմա հեռանում են ոտքերից, ծնկից մինչև թաթերը, հենց հիմա դա հեռանում է Հիսուսի անունով, բժշկարար փառքը հենց հիմա հեռանում է, հեռանում է հենց հիմա ցավը, բժշկարար փառքը հենց հիմա իջնում է քո ծնկների վրա, ձեռքերը դիր քո ցավոտ տեղի, ձեռքերը դիր քո ցավող տեղերի վրա, հենց հիմա եղիր բժշկված, եղիր բժշկված, եղիր օրհնված, թող Սուրբ Հոգին հեղեղի քեզ, թող Սուրբ Հոգին հեղեղի քեզ, թող Սուրբ Հոգին հեղեղի քեզ, Սուրբ Հոգին թող հեղեղի քեզ, հենց հիմա Աստծո ներկայությունը, հենց հիմա Աստծո զորությունը, հենց հիմա Աստծո փառքը թող լցվի քո կյանքի մեջ, թող լցվի քո շնչի մեջ, հենց հիմա բոլոր շնչուղիները մաքրվեն, հենց հիմա վիրուսային ինֆեկցիան թող ջախջախվի, հենց հիմա, հենց հիմա Հիսուսի անունով, հենց հիմա, հենց հիմա քո շնչառական բոլոր ուղիները մաքրվեն, բոլոր ուղիները մաքրվեն Սուրբ Հոգու զորությամբ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, եղիր առողջ, եղիր բժշկված, կյանքը թող լցվի քո մեջ, գլխից մինչև ոտքերի թաթերը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, շնորհակալ եմ Սուրբ Հոգի, վկայեք եւ գրեք, ինչ տեղի ունեցավ ձեր մարմինների մեջ, Աստված բժշկություն է անում, եւ բոլորն ասեն ամեն, Տերը օրհնի ձեզ, Տերը օրհնի ձեզ, ամեն։